Besser, besser, besser. Մարիջան, կգաս կխոսենք, լավ։ Եղա, շատ շնորհակալ եմ ձեզ համար։ Սիմոնյան, Արցախցի պատգամավորը ասում էր, ձեզում տեղն եք դրել։ Բայց ես ասացի, հարցի չեմ պատասխանում։ Ինչու եք խուսափում։ Ասացի, չէ՞ որ հարցի չեմ պատասխանում։ Ես չեմ։ Ձեզ հետ հանդիպել է, ասել եք, որ չի քննարկվելու Արցախի հարց Ադրբեջանի պատասխանը։ Ասում չեմ, չեմ պատասխանելու հարցը։ Դուք հաստատում եք, ինչ է ասել Արցախցի պատգամավորը։